Հարգելի գործընկերներ, քննարկում ենք հարց համար 21-ը՝ Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական համալսարան հիմնադրամի ռեկտորի ընտրության արդյունքները հաստատելու մասին հարցը։ Զեկուցող՝ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան։ Համեցեք, տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքի 31-րդ հոդվածի 7-րդ մասում, ընդ որում, ինչու եմ սա մեջ բերում, որովհետև այս մրցութային գործընթացը տեղի է ունեցել բարձրագույն կրթության և գիտության նախորդ օրենքի պայմաններում, այսինքն գիտենք, որ նոր օրենքը ընդունվել է, բայց այստեղ խոսում ենք մինչև այդ իրականացված մրցութային գործընթացի մասին։ Օրենքով ամրագրված է, որ հանրային բուհի ռեկտորի հետ աշխատանքային պայմանագիր է ստորագրվում և դա տեղի է ունենում հիմնադրի կողմից ընտրության արդյունքները հաստատվելուց հետո Վանաձորի պետական համալսարան հիմնադրամի կանոնադրության համաձայն համալսարանի հիմնադիրը Հայաստանի Հանրապետությունն է, ի դեմս Հայաստանի Հանրապետության կառավարության, հետևաբար կառավարությունը պետք է հաստատի ընտրության արդյունքները։ Կանոնադրության համաձայն ռեկտորի պաշտոնում կարող է ընտրվել Հայաստանի Հանրապետության գործունակ չափահասային քաղաքացին, որը ունի գիտական աստիճան և առնվազն 5 տարվա ակադեմիական և գիտական գործունեության ստաժ։ Կանոնադրության համաձայն հայտարարվել է մրցույթ, որը տեղի է ունեցել 25 թվականի հոկտեմբերի 7-ին, երկու հավակնորդ է գրանցվել Վանաձորի պետական համալսարանի ռեկտորի պաշտոնի համար։ Երկու հավակնորդների մասնակցությամբ իրականացել է ընտրությունը մեկ փուլով, որը իրականանում է փակ գաղտնի քվեարկությամբ հոգաբարձուների խորհրդի կողմից։ Անդամների ձայները բաշխվել են հետևյալ համամասնությամբ. Արմեն Ծատուրյանի օգտին կողմ են քվեարկել 13 անդամներ, մյուս թեկնածուի օգտին 5 անդամներ։ Արդյունքում մանկավարժական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արմեն Միշայի Ծատուրյանը ընտրվել է Վանաձորի պետական համալսարանի ռեկտորի պաշտոնում 5 տարի ժամկետով։ Պետք է ասեմ, որ պարոն Ծատուրյանը երկար տարիներ Վանաձորի բնագիտամաթեմատիկական դպրոցի տնօրենն է եղել և դպրոցը մեր լավագույն դպրոցներից մեկն է, որի սաները նաև մեծ հաջողություններ են գրանցում միջազգային առարկայական օլիմպիադաներում, օրինակ քիմիայի բնագավառում, և այս ընթացքում պարոն Ծատուրյանը ցույց է տվել նաև անհրաժեշտ կազմակերպչական և նաև բովանդակային հատկությունները, և պետք է նշեմ նաև, որ քանի որ Վանաձորի պետական համալսարանի գործունեության առանցքը հիմնականում մանկավարժական կրթությունն է, կարևորում եմ, որ այստեղ ռեկտորի պաշտոնում լինի մարդ, ով որ լավ ճանաչում է դպրոցը և լավ պատկերացնում է մանկավարժական կրթության առանձնահատկությունները, հետևաբար առաջարկում եմ հաստատել արդյունքները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Անդրեասյան։ Համեցեք, պարոն Ծատուրյան, ինչ ունեք ասելու կառավարության։ Նստեք, նստեք։ Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, շնորհակալություն վստահության համար։ Հաստատելու դեպքում հնարավորինս կանեմ լավարկելու աշխատանքները Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական համալսարան հիմնադրամում, առանձնակի ուշադրություն դարձնելով կրթական գործընթացների որակի և վերջնարդյունքի վրա։ Իհարկե, այս ամենը բարձրագույն կրթության բարեփոխումների օրակարգին համահունչ։ Շնորհակալ եմ շատ, պարոն Ծատուրյան։ Հարգելի գործընկերներ, հարցեր ունեք պարոն Ծատուրյանին։ Չունեք։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ ընտրությունների արդյունքները հաստատելուն և պարոն Ծատուրյանի Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական համալսարանի ռեկտորի պաշտոնում հաստատելուն, ովքեր են կողմ։ Դեմ չունենք, պարոն Ծատուրյան, շնորհավորում ենք և հաջողություններ ենք։ Շնորհակալություն։